Ժողովուրդ, տեսեք, հակառակորդը դուք ժամանակին ապրել եք, 30 տարի դատար եք ունեցել, հիմա նորից զգում եք ձեր մաշկի վրա այդ բոլորը, իրենք հակառակորդ են ասում, մենք միշտ էլ թշնամի ենք ասել, այս մարդկանց մտքի մեջ հող վերադարձնել չկա այդպես բան։ Միլիմետր էլ հետ չլինի։ Նայեք, Ալիև չլինի, Թուրքիզմի մեջ հողի մասին ոչ մի բան չկա, որ պետք է հող զիջես, չկա այդպես բան։ Իրենց համար գոյություն չունի այդ գաղափարը։ Վերջ, նվաճ կարող ես նվաճել, նվաճի, այդպես են ասում։ Կրված մարդ ես, գեներալը, մեր 90-ականներին կրված, ինքն է հող, այո, Սեֆիլյան, երկու խոսք ասի, կրված մարդ է, հողը ինչպես են, հա, կրված մարդի, բոլորը ասի, հողը ինչպես են տալիս, միայն կրված, հիմա ինչ էր իմ ասացը, կիրանց ոսկեպարում այդ սամանա հանձնում արել են, բերքաբերցիք կիրանցի ժողովրդին կան ոսկեպարի ժողովրդին նկատնում, տենց մեծ մասամ, չասեմ բոլորը, անտարբերոտ վիճակ էր, մտացելով, որ բերքաբերից 800 հեկտար հող պտի վերադարձնեն, հիմա գնացեք տեսեք ինչ են արել, եկել են ադրբեջանցիք, նստել են են դիրքերի վրա, որ իրենք կյանքում երազներում չեն են տեսնում, են դիրքերից, որ պտի նահանջեն, ոչ են նահանջել են, ազատությունն էլ ռեպորտաժ էր արել դրան վերաբերը, և այսպես է, մեր ողջ ժամանակաշրջան այսպես է լինելու, և եթե մենք ասել եմ, այս շարժումը ինչքան էլ, որ ինքը հովանդակությամբ քաղաքակրթականը, արժեքայինը, ինքը լուծումը մեկն է, այս խոչընդոտը պետք է վերացնել, պատճառը պետք է վերացնել։